Այլին Ալեքսանդերյանը ավելի քան 25 տարի երիտասարդություն և գեղեցկություն է պարգևում կանանց։ 11 տարի առաջ Իրանից Հայաստան վերադարձած և ընտանիքով այստեղ մշտական հաստատված այս հայուհին տիրապետում է դիմահարդարման ու կոսմետոլոգիայի բոլոր գաղտնիքներին։ Դիմահարդարումն արվեստ է, որը պահանջում է ճաշակ, երևակայություն և նկարչական հմտություններ, պատմում է Այլին Ալեքսանդերյանը։ Տարիների ընթացքում առավել կատարելագործվելով, նա այսօր նաև հրաշալի վարսահարդար է։ Ցանկացած այցելուի ցուցաբերելով առանձնահատուկ խնամք և մոտեցում, նա օգնում է յուրաքանչյուրին բացահայտել իրեն նորովի և մշտապես ունենալ նրբագեղ, խնամված և թովի Ինչ արտակին Այլին Ալեքսանդերյան։ Մրցանակը հանձնում է բժիշկ Դավիթ Պետրոսյանը։ Մրցանակը ստանում է ոճաբան Այլին Իմիջ կենտրոնի հիմնադիր տնօրեն Այլին Ալեքսանդրյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում հայրենիքում փոքր բիզնեսի արդյունավետ կազմակերպման համար ոճաբան Այլին Իմիջ կենտրոնի հիմնադիր տնօրեն Այլին Ալեքսանդրյանը արժանացել է Հայուհի 2015 մրցանակին։ Շնորհակալություն, դուք հենց անում եք այն գործը, որը շատ կարևոր է, որովհետև միշտ չիվորկինը կարողանում է ինքը կռահել, թե ինչ ոճն է իրեն համար ամենալավը, նա կարող է ջանքեր գործադրել, բայց այդքան էլ լավ չստացվի, դուք եք խորհուրդը տալիս։ Ես շատ հուզված ու հպարտ եմ, որ հայրենիքում գնահատվեցի և ստանում եմ այսպեսի մրցանակ։ Շնորհակալ եմ անձնակազմից, բոլոր անձնակազմից, համազգային վստահությունից, որ այսպեսի շնորհալի և շատ շքեղ միջոցառում են կազմակերպել։ Շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ, մերսի։ Հրաչուհի Ութմազյանն այն մշակութային գործիչներից է, ովքեր հանդիսատեսի անշահախնդիր վստահությունն են ձեռք բերել դեռ մանկուց։ 2009 թվականին նա հիմնադրեց Հրաչուհի Ջինանյանի անվան արվեստի դպրոցը։ Ավելի քան 11 տարվա աշխատանքը մեդիա ոլորտում իր դրամաբանական համագումարին հանգեց 2010 թվականի դեկտեմբերին, երբ Հայաստանում ներկայացվեց աշխարհի մեծագույն հրատարակչատներից մեկի, Hearst Magazines ընկերության Cosmopolitan ամսագիրը։ Հրաչուհի Ութմազյանը պատահականորեն չի ընտրվել կանանց համար նախատեսված Հայաստանում գործող առաջին և միակ միջազգային ամսագրի գլխավոր խմբագիր։ Նա ազդեցիկ դերակատարում ունի բազմաթիվ բարեգործական ծրագրերում, այդ թվում կանանց իրավունքների պաշտպանության ոլորտում։ Հրաչուհի Ութմազյան։ Մրցանակը հանձնում է Հայաստանի հանրային ռադիոյի գործադիր տնօրեն, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Արմեն Ամիրյանը։ Մրցանակը ստանում է Կոսմոպոլիտան Հայաստան ամսագրի գլխավոր խմբագիր Հրաչուհի Ութմազյանը։ Գործագիտական գնահատման արդյունքում որպես երիտասարդ Կոստումնալից Հայուհի Կոսմոպոլիտան Հայաստան ամսագրի գլխավոր խմբագիր Հրաչուհի Ութմազյանը արժանացել է Հայուհի 2015 մրցանակին։ Շուրջ 2 տասնամյակ առաջ ես մի համերգային ծրագիր էի վարում մի փոքրիկ, անուշիկ, շատ գեղեցիկ աղջնակի հետ միասին։ Եվ այն ժամանակ ես արդեն հասկացա, որ մենք գործ ունենք շատ տաղանդավոր մի հրաշալի հայուհու հետ, Հրաչուհի Ութմազյանի հետ։ Եվ ես այսօր շատ ուրախ եմ, որ պատիվ ունեմ մրցանակ հանձնելու իմ ավագ գործընկերոջ, Հայաստանում հաղորդավարական դպրոցի հիմնադիրներից մեկի, Հրաչուհի Ջինանյանի թոռնուհուն, իմ ընկերոջ, Հայաստանի ժողովրդական արտիստ Արթուր Ութմազյանի դստերը, մեր սիրելի Հրաչուհի Ութմազյանի։ Իսկապես շատ հուզված եմ, հատկապես որովհետև այո, այս մրցանակը ստանում եմ պարոն Ամիրյանի ձեռքերից, ինձ համար սա մեծագույն պատիվ է։
20 տարին դրավ։ Ճանապարհը իսկապես երկար էր։ Շնորհակալ եմ ծնողներիս, այո, որ ինձ դաստիարակել են այնպիսին, ինչպիսին կամ։ Այն բոլոր մարդկանց, ովքեր հետևել են աշխատանքին, որ ես եմ կատարել, մենք ենք կատարել, կարծում եմ, որ սա մի նոր փուլ պիտի լինի և շնորհակալ եմ Մրցանակի համար, շնորհակալ եմ։ Աննա Մայելյանը 2000 թվականին հիմնել է Սաղմոս մշակութային կենտրոնը և վարպետներ վոկալ անսամբլը։ 2006 թվականին հիմնել և ղեկավարում է Էթնո վոկալ երյակը։ Մասնակցել է համերգային փառատոների մրցույթների աշխարհի տարբեր ծայրերում։ Արժանացել է բազմաթիվ պատվոգրերի ու մրցանակների։ Արժանացել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալին, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ է Աննա Մայելյանը։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Երևանի պատվավոր քաղաքացի, կոմպոզիտոր Մարտին Վարդազարյանը։ Մրցանակը ստանում է երգչուհի Աննա Մայելյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և գործագիտական գնահատման արդյունքում հոգևոր, ժողովրդական, դասական և ժամանակակից հայ երգարվեստը պահպանելու և տարածելու համար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Աննա Մայելյանը արժանացել է Հայուկի 2015 մրցանակին։ Ես երջանիկ եմ, որ ինձ այս պահին հնարավորություն ընձեռնվեց եւս մեկ անգամ ողջունել իմ շատ սիրելի երգչուհին, իմ գործընկերոջը, եւ հուսալ, որ հաջորդ նրա նվաճումները նույնպես կլինեն պատվաբեր մեր արվեստի համար, մեր երգարվեստի համար եւ Աննա Մայելյան հասկացության համար։ Շնորհակալություն, Աննա ջան։ Սել անձամբ իմ կողմից։ Շատ շնորհակալ եմ մրցանակի համար և շնորհակալ եմ ձեզ, շատ շնորհակալություն, որ իմ մրցանակների շքերթը ևս մեկ գեղեցիկ մրցանակով ավելացավ, շնորհակալ եմ։ Կնոջ հեռանալուց հետո աշխատանքը մարդու համար փոխվեց։ Փոխվեցին գույները, աշխարհը կորցրեց իր գեղեցկությունը, իսկ կյանքը կորցրեց իր իմաստը։ Ավելի դժվար է հասնել մեծ հաջողությունների, քանի որ նրանք թիկունքում չունեն կին, ով կմղի առաջ։ Այնուամենայնիվ մենք ցանկացած բնագավառում կարող ենք հասնել մեծ հաջողությունների և հասնում ենք։
բժշկական գիտությունների թեկնածու, համաճարակաբան, Էկոսենս բժշկական լաբորատորիայի հիմնադիր տնօրեն Իննեսա Նազարյանի ներդրումը մեծ է Հայաստանի Հանրապետության առողջապահության զարգացման և կայացման գործում։ Հաղթահարելով բազմաթիվ դժվարություններ, Իննեսա Նազարյանին այսօր հաջողվել է հիմնադրել ու կայացնել միջազգային չափանիշներին համապատասխան ժամանակակից տեխնոլոգիաներով և բարձր որակավորում ունեցող մասնագետներով հագեցած Էկոսենս բժշկական լաբորատորիաների ցանցը։ Կարևորելով մարզերի, ինչպես նաև Արցախի առողջապահության ոլորտի համաչափ զարգացումը, Իննեսա Նազարյանը նաև հիմնադրել է արդի տեխնոլոգիաներով հագեցած Էկոսենս բժշկական լաբորատորիաների մասնաճյուղեր Կապանում, Վանաձորում, Գյումրիում և Ստեփանակերտում, ստեղծելով նոր աշխատատեղեր և ապահովելով ազգաբնակչությանը բարձրորակ բուրսպասարկմամբ։ Իննեսա Նազարյան։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, կոմպոզիտոր Երվանդ Երզնկյանը։ Մրցանակը ստանում է Էկոսենս լաբորատորիաների հիմնադիր տնօրեն, բժշկական գիտությունների թեկնածու Իննեսա Նազարյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում բժշկական ախտորոշման ոլորտի արդյունավետ կազմակերպման և նորագույն տեխնոլոգիաների ներդրման համար Էկոսենս լաբորատորիայի հիմնադիր տնօրեն բժշկական գիտությունների թեկնածու Իննեսա Նազարյանը արժանացել է Հայուհի 2015 մրցանակին։ Ես ձեզ շնորհավորում եմ անկեղծորեն։ Եվ շնորհավորեմ նաև մնացած բոլոր կանանց, որոնց շատ եմ սիրում և ինձ համար այդպեսի մի մրցանակ կա, Հավեր Շահույի, դա դուք եք, բոլորից շնորհավորում եմ։ Բարի երեկո։ Շատ գեղեցիկ մրցանակ, շատ գեղեցիկ դահլիճ և շատ գեղեցիկ կանայք։ Շատ շնորհակալ եմ, որ ձեր մեջ ես էլ իմ տեղը գտա։ Միջազգային ագետ, իրավագիտության մագիստրոս, քաղաքական գիտությունների թեկնածու Լիլիթ Մանասերյանը 2010 թվականին հիմնադրելով Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակը, ի սկզբանե իր առաջ նպատակ էր դրել պաշտպանել, բարձրաձայնել ու վերահաստատել իր օգնության կարիքը զգացող յուրաքանչյուրի ոտնահարված իրավունքները։ Լիլիթ Մանասերյանը նաև ղեկավարում է Հայաստանի Հանրապետությունում գործող Միացյալ Հայաստան իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը, ինչպես նաև հանդիսանում է Բելգիայի թագավորությունում գործող Իշխանություն, Օրենք, Մարդիկ իրավապաշտպան հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ։ Այս հայուհին անշահախնդրորեն աջակցում է սոցիալապես անապահով ընտանիքներին, օգնելով նրանց պաշտպանել և վերականգնել իրենց խախտված իրավունքները։ Լիլիթ Մանասերյան։ Մրցանակը հանձնում է Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի պատգամավոր Հովանես Սահակյանը։ Մրցանակը ստանում է միջազգայնագետ, իրավաբան, քաղաքական գիտությունների թեկնածու, Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակի հիմնադիր տնօրեն, Միացյալ Հայաստան իրավապաշտպանական հասարակական կազմակերպության և Բելգիայի թագավորությունում գործող Իշխանություն, Օրենք, Մարդիկ իրավապաշտպան հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Լիլիթ Մանասերյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում Հայաստանի Հանրապետության ընտանեկան փաստաբանի ինստիտուտ ստեղծելու, շուրջօրյա ու մատչելի իրավաբանական ծառայություններ մատուցելու, անապահով ընտանիքներին բարեգործական հիմունքներով իրավական պաշտպանություն իրականացնելու համար, որպես տարվա իրավունքների կին պաշտպան, Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակի հիմնադիր տնօրեն Լիլիթ Մանասերյանը արժանացել է Հայուհի 2015 մրցանակին։ Պատիվ ունեմ մրցանակ հանձնելու Լիլիթի, մի հայուհու, որը եկավ ևս մեկ անգամ ապացուցելու այն թեզը, որ մեր կանայք ոչ միայն կարող են պաշտպանել իրենց, այլ կարող են պաշտպանել այլոց շահերը։ Շնորհավոր։
շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, համազգային վստահության խորհրդին։ Հայուհիները մեր հասարակության մի մասն են կազմում և ուժ ու կորով են տալի մեր տղամարդկանցը։ Ցանկանում եմ առիթ և հնարավորությունը օգտագործել, նաև ողջունը սղել մեր սահմանապահ զինվորներին, ասել, որ մենք ձեր կողքին ենք, դուք միշտ ուժեղ եք։ Մասնագիտությամբ արևելագետ Անահիտ Մկրտչյանի ղեկավարությամբ Արարատյան դաշտավայրում աճեցվում են Ծիրանի խաղողի, դեղցի ու սալորի հսկայական այգիներ։ Այս աշխատասեր հայուհու ջանքերով ամայի տարածքները վերածվել են իսկական օազիսի։ Առաջնորդվելով աշխատել, ստեղծել, ծաղկեցնել սկզբունքով շատ կարճ ժամանակահատվածում, Անահիտ Մկրտչյանը այստեղ կարողացավ լուծել լույսի, ոռոգման ջրի ու բազմաթիվ այլ խնդիրներ։ Ուրախալի է փաստել, որ այս բարդ ու դժվարին ոլորտում Անահիտ Մկրտչյանին իսկապես հաջողվել է կայանալ ու զարգացնել այս ոլորտը։ Անահիտ Մկրտչյան։ Մրցանակը հանձնում է Արմավիրի մարզպետի տեղակալ Լարիսա Մուրադյանը։ Մրցանակը ստանում է Սուրբ Գրիգոր Նարեկացի հուշամեդալագիր Ագարակատիրուհի Անահիտ Մկրտչյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում գյուղատնտեսության բնագավառում ունեցած բացառիկ հաջողությունների համար Սուրբ Գրիգոր Նարեկացի հուշամեդալագիր Ագարակատիրուհի Անահիտ Մկրտչյանը արժանացել է հայուհի 2015 մրցանակին։ Շնորհավորում եմ բոլորին, բոլոր հայուհիներին և հատկապես այն հայուհիներին, որոնք այսօր արժանացան մեծ պարգևի։ Սրտան շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ Աստծուն, որ ինձ ուժ է տալիս այդ դժվար գործը կատարել։ Շնորհակալ եմ իմ հարազատներին, հատկապես եղբորս, որ ինձ աջակցում է, և բոլոր ներկաներին, և ընդհանրապես մեր ժողովրդին։ Ծաղկեցնենք մեր Հայաստանը, մեր հայրենիքը։ Հայուհին, ում ուզում ենք ներկայացնել, նվիրում եմ մարդկանց կյանք և օգնում հաղթել մահվանը։ Ուշադրություն էկրանին։ Մասնագիտությամբ ուռուցքաբան, քիմիոթերապևտ, երիտասարդ բժիշկ Ալինա Հովանեսյանը յուրաքանչյուր օր կատարելագործվում է իր բարդ ու պատասխանատու աշխատանքում։ Արտերկրում մասնակցում է ամենատարբեր գիտական կոնֆերանսների, սեմինարների, վերապատրաստումների, բազմաթիվ հրապարակումների հեղինակ է։ 2009 թվականից Ալինա Հովանեսյանը աշխատանքի է անցնում ԱրտՄԵԴ բժշկական կենտրոնի վիրաբուժական բաժանմունքում, այնուհետև 2013 թվականին բժշկին վստահվում է հիմնադրել և ղեկավարել ԱրտՄԵԴ բժշկական կենտրոնի քիմիոթերապիայի և կոնսերվատիվ թերապիայի բաժանմունքը։ Աշխատասեր, բարեհոգի ու նպատակասլաց այս հայուհին հաջողությամբ համատեղում է ընտանիքն ու աշխատանքը, և այսօր երեք երեխաների մայր ու սիրված կին է, ում ղեկավարած բաժանմունքն իսկապես լավագույններից մեկն է։ Ալինա Հովանեսյան Չոբանյան։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Հայաստանի Հանրապետության վարչապետի ոսկե և Կոմիտաս մեդալագիր Սարգիս Նաջարյանը։ Մրցանակը ստանում է ԱրտՄԵԴ բժշկական կենտրոնի քիմիոթերապիայի բաժնի վարիչ Ալինա Չոբանյան Հովանեսյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում ուռուցքաբանության բնագավառում միջազգային փորձի կիրառման և նորարարական մոտեցումների համար ԱրտՄԵԴ բժշկական կենտրոնի քիմիոթերապիայի բաժնի վարիչ Ալինա Հովանեսյանը արժանացել է հայուհի 2015 մրցանակին։ Ալինա, շնորհավորում եմ և ցանկանում եմ հաջողություններ։ Հայուհի շնորհակալությունը հայտնեմ իհարկե իմ ընտանիքին, մայրիկիս, իմ երեք բալիկներին և իհարկե իմ սիրելի ամուսնուն։ Բոլորից սիրում եմ, շնորհակալություն։
Հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն կրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Հասմիկ Սահակյանը շուրջ 2 տասնամյակ իր գործունեությունը կենտրոնացրել է Հայաստանի Հանրապետությունում կրթության կառավարման եւ կրթական նորագույն ծրագրերի իրականացման վրա։ Տարիներ շարունակ նա կատարելագործել է իր մասնագիտական գիտելիքները եվրոպական տարբեր երկրների ամենահայտնի ուսումնական կենտրոններում եւ կազմակերպություններում։ Ներկայումս Հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոնը Հայաստանի կրթական առաջատար կառույցներից մեկն է, առաջարկելով մրցունակ մասնագիտական կրթություն, ֆինանսների, հաշվապահության և կառավարման ոլորտներում։ Այսօր ուսումնական հաստատությունը հաջողությամբ նաև լուծում է իր շրջանավարտներին հուզող ամենահրատապ խնդիրը՝ զբաղվածությունը, ինչն անշուշտ իրականացվում է ուսումնական հաստատություն, շրջանավարտ, գործատու շղթայի հետևողական և արդյունավետ աշխատանքի շնորհիվ։ Որպես իր մասնագիտական աշխատանքի գնահատական, այս տարվա ապրիլին նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում մասնակցում էր «Կանայք և ձեռներեցությունը» ծրագրին, արժանյորեն ներկայացնելով Հայաստանը։ Հասմիկ Սահակյան։ Մրցանակը հանձնում է Սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն, համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար Ահարոն Ադիբեկյանը։ Մրցանակը ստանում է Հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն կրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Հասմիկ Սահակյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում 20 տարի բարձրորակ մասնագիտական ուսուցման կազմակերպման միջոցով բիզնես ոլորտի բարելավման համար Հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն կրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Հասմիկ Սահակյանը արժանացել է ՀՅՈՒՀԻ 2015 մրցանակին։ Շնորհակալություն քեզ բիզնես ոլորտից, որտեղ ես էլ եմ մի քիչ այդ ոլորտում, ու վստահ եմ, որ սա քո վերջին մրցանակը չի, դեռ դու շատ բաների պետք է հասնես։ Շնորհավորում եմ։ Եվ առաջ կուզենայիմ շնորհակալությունը հայտնել կազմակերպիչներին, համազգային վստահություն խորհրդին, որովհետև այս բեմում գտնվելը իսկապես երջանկություն է։ Շնորհակալություն բոլորին։ Օրինակելի, գիրտ, խելացի ու կանացի, թերևս այսպես կարելի է բնորոշել Գևոր Քեմենի անվան թիվ 182 ավագ դպրոցի տնօրեն Ռոզաննա Ալավերդյանին, ով աշխատանքին իր նվիրվածությամբ աշակերտների հանդեպ ջերմ ու հոգատար վերաբերմունքով մեծատառով է կրում մանկավարժի իր կոչումը։ Ռոզաննա Ալավերդյանի անսահման նվիրվածության և մանկավարժական կուր կոլեկտիվի համատեղ ջանքերով յուրաքանչյուր օր կերտվում է դպրոցի պատմությունը։ Հմուտ ղեկավարնու իր կոլեկտիվ կրթել դաստիարակել է բազմ սաների, որոնցից շատերը դարձել են անվանի լրագրողներ, դերասաններ, պետական գործիչներ, արվեստագետներ, զինվորականներ, բժիշկներ։ Մատաղ սերնդի դաստիարակության գործում ունեցած մեծ վաստակի և բեղմնավոր աշխատանքի համար նա բազմիցս պարգևատրվել է շնորհակալագրերով և պատվոգրերով։ Ռոզաննա Ալավերդյան։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Մրցանակը ստանում է Գևոր Քեմենի անվան համար 182 ավագ դպրոցի տնօրեն Ռոզաննա Ալավերդյանը։ Զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատման արդյունքում միջնակարգ կրթության որակյալ կազմակերպման համար Գևորգ Էմինի անվան համար 182 ավագ դպրոցի տնօրեն Ռոզաննա Ալավերդյանը արժանացել է ՀՅՈՒՀԻ 2015 մրցանակին։ Պաստաստա ձեր բոլոր գործունեության միշտ առիթ ունենաք, եվս մեկ անգամ հաստատել, որ մեր կյանքում ամենագեղեցիկ հիշողությունները թողնում են մեր կյանքում մեր հայուհիները, քույրիկները և մայրիկները։ Համեստ վաստակի այս շրայ գնահատականի համար շնորհակալ եմ։ Մեծ հպարտությամբ եմ կրելու
ինձ տված այս բարձր պարգևը։ Կրկին շնորհակալ եմ։ Տղամարդը հասկացավ, որ իր կյանքը կինն էր իմաստավորում, որ իր աշխարը հենց կինն էր, նա թափառում ու փնտրում էր նրան և գիտակցում, որ սիրելին էր զարդարում կյանքը, աշխարը դարձնում դրախտ։ Hearts getting torn from your mistakes, 'cause I don't wanna fall in love if you don't wanna try, but all that I've been thinking of is maybe that you're mine. Baby, it looks as though we just stay.